Ողջույն, ես Հիմնադրամի Արևիկն եմ, այժմ մենք գտնվում ենք Էջմիածնում, րոպեներ անց ցերեկային խնամքի կենտրոնը իր դռները կբացի շահառուների առջև։ Սա Հիմնադրամի սոցիալական աջակցության յուրօրինակ ծրագրերից մեկն է, որն իրականություն է դարձել ամերիկահայ բարերար Արևիկ Մաթևոսյանի ֆինանսավորմամբ։ Եվ մի տանիլս մեզի փողջություն, այլ պրկյաս մեզի չարեն, զիկոյի արկայություն և զորություն և պար ավիկյանս ամեն։ Շատ կարևոր դերակատարում ունեցել կառավարությունը, որպես շենքային պայմանների տրամադրող կողմ, կարևոր մասնակցություն ունեցել է Հայաստան համայնքական հիմնադրամը, նաև Երջանկության ճանապարհ հիմնադրամը և նաև առանձին անհատ բարերարներ։ Կենտրոնը իր տեսակի մեջ միակն է Հանրապետությունում և նախատեսված է 18-65 տարեկան մտավոր խնդիրներ ունեցող անձանց համար։ Թեպետ այն պաշտոնապես նոր է բացվել, սակայն սեպտեմբերի 1-ից շահառուներն այցելում են կենտրոն, որն արդեն իրենց երկրորդ տունն է դարձել։ Ավելորդ է նշել, ինչքան կարևոր են նմանատիպ ծրագրերը և առհասարակ համայնքական հիմնադրամը աչքի է ընկնում շատ որակյալ ծրագրերի ֆինանսավորմամբ։ Սա իմ առաջի համագործակցությունն է Հայաստան համահայկականի հետ, շատ շնորհակալություն, շատ բավարարված եմ իրենց աջակցությունից և վստահ եմ, որ սա վերջինը չի լինելու և մենք դեռ կշարունակենք միասին աշխատել։ Վստահ ենք, որ երջանկության ճանապարհը կուղեկցի նրանց իրենց ողջ կյանքի ընթացքում, հնարավորություն տալով լիարժեքորեն օգտվել մարդու իրավունքներից և հիմնարար ազատություններից։